բան արդյունքում ստանան։ Խոսքի ազատության սահմանափակում դատավորների ազատ արտահայտվելու դատական իշխանությանը վերաբերող հարցերից խոսելու ձեռք պահելու ցանկություն։ Այսինքն, քանի որ արդեն իսկ դատավորներ կան ու լիազորությունները դադարեցրել են կոնկրետ հենց խոսքի ազատության հիմքում, օրինակ Զարուհին Աղաշխարյանինը, դուք ենթադրում եք, որ ձեր դեպքում ևս կգնան նման մոտեցման և այդ դեպքում ինչ եք անելու, եթե լիազորությունները դադարեցրեք։ Ես համոզված եմ, որ նման ցանկություն ունի, նման ցանկություն կա։ Պարոն Հարությունյան, դուք կսահմանեք որն է խոսքի ազատության, կձևակերպեք որն է խոսքի ազատության սահմանը դատավորի համար, հաշվի առնելով որ դատավորը պետք է ցուցաբերի քաղաքական զսպվածություն և չեզոքություն, ինձ հետաքրքիր դա քննադատությունը ի՞նչ պարզ բացառում է, թե ինչ-որ մի հատ սահման կա, որի շրջանակում կարող եք տեղավորվել։ Ինքնին այդ որոշակի սահմանում տվեցիք, այդ նույն քաղաքական զսպվածության դրսևորմամբ դատավորները ոչ թե իրավունք ունեն, այլ պարտավոր են դատական իշխանությանը վերաբերող հարցերով խոսել։ Այն ինչից է, որ օգտվում ենք բարբերաբար։ Ինքնին քննադատելու իրավունք ունեն, բանաստ։ ԲԴԽ-ն ընդհանրական երևույթ է, եթե ԲԴԽ-ն այս իշխանության մի մասը կառույց, եթե կսահմանափակումը կոչված լինելով ապահովել դատավորների անկախությունը կատարումը գործողություններ, որոնք սահմանափակում են դատավորների անկախությունը, իհարկե պետք է ենթակայ քննադատման։ Հիմա այսքան դատավոր հայոց հողական զուտ ցուցակներից հանվեցին, այդ դա ի՞նչ է նշանակում։ Զուտ կամայականորեն առանց օրենքի հստակ հղում տալու կամ զուտ օրենքին հստակ հղում տալու առանց պատճառաբանության ցուցակներից առաջխացման հանվեցին։